Zi pazum jere neričkim, jev pazum kar jani verajim, pazum kase in zancne ime, te čik prgutjum sora arastvaz jur. Ail tu, derok naganimes, parkim je parcacuci. Ais vanka šat hine, pahpanvat šinutjunere, verabiru men joterur darin, jev kan naev himker pandelu, vor aveli hine, aistek himnadervat zvanka. Մեր վանքերը ժամանակին եղել են շատ ծաղկուն, շատ զորեղ հաստատություններ, որտեղ զարգացել է գիտությունը, զարգացել են արվեստները։ Կարծում ենք, որ այս վանքում զարգացած է եղել նաև տնտեսությունը, և գինեգործությունը, և մեղվաբուծությունը, և վանականները նույնպես ստացել են մեղր։ Մեղրը ինքը մի կերակուր է, որը որ նաև եղել է վանական գերակրատեսակների ցանկում և պահոց շրջանում և նաև տոնական օրերին։ թվականին եկեղեցների համաշխարհային խորհրդի Հայաստանյան կլոր սեղան հիմնադրամը և հայարաքելական եկեղեցու Տավուշի թեմը Իջևանի տարածաշրջանում սկսում են մեղվաբուծության խթանման ծրագիր։ Ծրագիրն ուներ սոցիալական ուղղվածություն։ Այն պետք է մեղմեր սահմանամերձ գյուղերում աղքատության ու արտագաղթի մակարդակը, հոգեբանական ու նյութական ծանր վիճակում գտնվող գյուղացուն աշխատանքի ու ինքնիրացման հնարավորություն տար, հողօգնության գաղափարի վրա զարգացներ համայնքային կապերը։ Այս համալիր խնդիրների լուծման համար ընտրվեց մեղվաբուծության խթանման ճանապարհը, որպես ամենանպատակահարմար ու իրատեսական գյուղատնտեսական գործունեության ձև այս տարածաշրջանում։ Տավուշի մարզը Հայաստանի առանձնահատուկ տարածաշրջաններից է։ Մարզի տարածքով ավելի քան 350 կիլոմետր երկարությամբ ձգվում է Հայաստանի Հանրապետության պետական սահմանը Ադրբեջանի Հանրապետության հետ։ 62 գյուղերից շուրջ 40-ում հաճախակի հրաձգությունների պատճառով կյանքը վտանգավոր է, իսկ ապրոստի միջոց վաստակելը դժվար։ Գյուղացու հիմնական զբաղմունքը, հողագործությունը և անասնապահությունը գործնականում անհնար են հատկապես սահմանին մոտ համայնքներում։ Մեր մարզի այս սահմանամերձ գյուղերում 300-400 հեկտար հողամաս էր գյուղացիների, գտնվում է ականապատված այդ տարածքում։ Սահմանամերձ գյուղացին հող չունի, նրա հողը փաստորեն անգործության է մատնվել։ Տարածքում ոչ մի վարուցանք, ոչ մի արոտավայր չկա, անասուններին չեն կարա այնտեղ արածացնեն, չեն կարա անձեն, չեն կարա այգիներ հիմնել, մի խոսքով չեն օգտագործում։ Եվ այդ տարածքները փաստորեն գարնանից մինչև ուշ աշուն անասունի ոչ չի մտնում, մարդիկ ձեր չեն տալիս, և ծաղիկը բնություն այդպես կուսական մինչև աշուն կանգնած վիճակում է, խոտը այդտեղ չի ընձում։ Դա մեծ աղբյուր է մեղվաբուծությունը զարգացնելու համար։ Բնական ծաղիկները մինչև խորաշուն այդտեղ լինում են։ Մեղ ունել ի վիճակի լինելու թռչել 7 կիլոմետր մինչև հեռավորություն, պարզավոր ակտիվորեն մասնակցում է այդ աղբյուրից, նեկտար բերելու այդ աղբյուրից։ Մի խոսքով ինչ է ստացվում, որ սահմանամերձ գյուղում ունենք աշխատուշ, գյուղում գործազուրկ են, աշխատանք չունեն և հիանալի բնություն։ Մեղվաբուծությունը զարգացման ուղի ծրագրով առաջին հերթին մեղվանտանիքներ են բաժանվում սահմանամերձ 5 գյուղերի՝ Բերքաբեր, Աճարկուտ, Կիրանց, Ծաղկավան և Դիտավան։ Նախապատվությունը տրվում է սոցիալապես խոցելի ընտանիքներին ու երիտասարդներին։ Ծրագրի խորհրդատու է նշանակվում Իջևանի տոհմական մեղվաբույծ Համլետ Ծովյանը։ Մարզում Համլետ Ծովյանը բացառիկ փորձառու մեղվապահի համբավ ունի։ Նրա մասին կատակով ասում են, թե ոչ միայն մեղվապահներին է ուղղություն ցույց տալիս, այլև մեղուներին։ Սկզբում տեղի հոգևորականների հետ, ապա միայնակ նա այցելում է սահմանամերձ բոլոր գյուղերը, մեղվաբուծությամբ զբաղվողներին ոգեշնչում ու նոր գիտելիքներ տալիս։ Իսկ երբևէ այս գործով չզբաղված, հատկապես երիտասարդներին, համոզում, սովորեցնում ու խրախուսում։
Սկզնական շրջանում մենք շահառուներին տվեցինք տեսական գիտելիքներ, այնուհետև մեղվանոցներում մենք անցանք գործնական պարապմունքների։ Նույն հետագայում արդեն տարվա վերջին մենք ամեն մեկին հատկացրինք մեղ մեղվանոցանի։ Յուրաքանչյուրին տվել ենք մեղվաբուծության համար զբաղվելու անհրաժեշտ բոլոր գործիքները, սխարը, արգերիշ, դանակ, քող եւ այլն բոլորը, ինչպես նաեւ հարուստ գրականություն։ Հիմա մենք ունենք շահառուներ, որ մեկ մեղվանտանիք տալով, զրոյի սովորացնելով, փաստորեն մարդը արդեն գիտելիքների տեր է դարել, փորձված արդեն մեղվաբույծ է դարել, ունեն 10, 15, մինչև 20, 25, մինչև 32 մեղվանտանիք արդեն ունեցող կա։ Հաղթանակ Նազարյանը առաջիններից մեկն է ընդգրկվել ծրագրում։ Տնտեսությունը սկսել է 3 մեղվափետակից, այսօր ունի 12-ը։ Եթե տարին լավն լինի, իհարկե փետակից մինչև միջին հաշվարկով 10-15 կիլո։ Եթե մի քիչ կարանանք շատացնենք, մեր ընտանիքը մի քիչ ավելի լավ կփայինք։ Մեղվաբուծությունը Նազարյանների ընտանիքի կեցության հիմնական միջոցն է։ Ընտանիքն ապրում է տնակում, հիմնական աշխատանք ամուսինները չունեն։ Մեղրից ստացված եկամուտով կարողանում են ապահովել ձմռվա ալյուրի, կարտոֆիլի ու հիմնական սննդամթերքի հարցը։ Մեծ գումար չէ, բայց բավական է, որպեսզի ընտանիքը շարունակի ապրել գյուղում, ինչը նախկին ազատամարտիկը շատ է կարևորում։ Դե գիտեք, ես 35 տարեկան եմ ես, ուրիշ տեղ ապրելու ցանկություն էլ չունեմ։ Գյուղում մի քիչ չէ շտ ապրել իմ համար։ Ես ստեղ ծնվել եմ, ստեղ մեծացել։ Ես հողի համար մենք կռվել ենք։ Ստեղ էլ պետք է ապրենք։ Իսկ գյուղում ապրելու դեպքում պետք է արդեն մեղվաբուծությունը, անասնապահությունը, հողագործությունը մենք կարանանք դառնալ զբաղվենք, որ լավը լինի։ Կարանանք գոյատևենք ու մի քիչ մի բան առավելագույն ունենալ, որ մեր երեխեքին դպրոց սովորեցնենք կամ մի քիչ բարձր։ Գիրանց գյուղը հայ-ադրբեջանական սահմանից ընդամենը 5 կիլոմետր հեռավորության վրա է։ Պատերազմի ավերածություններն այստեղ անզեն աչքով էլ տեսանելի են։ Գյուղը ունի մոտ 240 հեկտար վարելահող, բայց այս պահի դրությամբ չեն կարողանում մշակին այդ հողերը, որովհետև մի մասը ուղիղ նշանառության տակ են, մի մասը ականապատված են։ Այսինքն, եթե ընդունենք, որ գյուղը նախկինում եղել է որպես ծխախոտ անասնապահական կոլխոզ, պարզ է դառնում, որ հողերը չլինելու եւ չմշակելու պատճառով իր տեղը, ասենք, որոշ առումով կարելի է տալ մեղվաբուծությանը, որը մեծ հողատարածքներ չի պահանջում եւ մեծ ներդրումներ չի պահանջում իրենից։ Գյուղում կա 110 ծուխ, մոտ 21-22 ընտանիք զբաղվում են մեղվաբուծությամբ։ Որոշները այն մեծ քանակի չեն պահում, այլ իրենց անձնական օգտագործման համար, իսկ որոշ մասը արդեն հասցրել են մոտ 60-70 փեթակի եւ համարում են իրենց համար հաջողված որպես բիզնեսի ոլորտ։ Տիկին Քնարիկը մեղվաբուծական տնտեսությամբ է զբաղվում որդու հետ։ Ինժեներների ընտանիքի համար սա բոլորովին նոր մասնագիտություն է, որ մեծ համբերատարություն ու ամենօրյա ներդրումներ է պահանջում։ Հենց այդ պատճառով էլ Նազարյանները 8 տարի առաջ որոշեցին Երևանից տեղափոխվել Գիրանց եւ ընտանեկան բիզնես ձեռնարկել։ Գալով այստեղ եւ տեսնելով այս բնությունը, այս պայմաններ, ես շատ եւ սիրեցի, եւ կապվեցի, եւ տեսա, որ ինչու՞ չէ, եկամուտք ստեղծեմ ընտանիքիս համար, եւ սկսեցինք 2004 թվականի հուլիսից 20 մեղվանտանիքով։ Ներկա վիճակում մենք ունենք 50 մեղվանտանիք, յուրաքանչյուր մեղվանտանիքից մոտավորապես միջինը 15 կիլոգրամ մեղր ենք հավաքում, եւ դա իրացնում ենք հիմնականում մեծամասամբ Երևանում, դե ցանոթությունը դեղա հիմնականում Երևանում, եւ բոլորը հաջողով սպասում են հաջորդ տարվա սեպտեմբերին, թե մենք եփենք նորից տանելում։ 8 տարի առաջ ես եկա գյուղ, գյուղում բիզնես դնելու։ Սկսեցինք իհարկե այդ մեղվից, ոնց որ մայրիկ ասեց, 20 մեղվից սկսելով հասցրել ենք 50-ի։ Մի 2 տարի հետո, իմ պահելուց հետո ես ավելի մոտիկի ծանոթացա կլոր սեղանի հետ, իրանք արդեն դասընթացներ էին վարում։ Դասընթաց վարողը ինքը արդեն լավ մեղվապահ է, երկար տարիների մեղվապահ, տրադիցիոն, այսպես ասած, ընտանիքը իրանց պահել է։ Նաև նա եղավ իմ ուսուցիչը, ու կլոր սեղանին դες փորձեցի համագործակցել այդ խորհուրդները, ամենակարևորն է, այսօր գիտելիք տալը ամենակարևորն է,
մարդուն ավելի լավ գիտելիք տաս, քան թե բերես մի մեշոկ ալուր տաս ապրել։ Գիտելիքը ինքը շատ բարդ ալուրներ ձեր կբերի։ Հաջորդը դե մյուսը, որ այդ մեղվապետակներով ինձ օգնեց, այդ մեղվապետակները ես կարամ ժամանակի ընթացքում ոնց որ լրացուցիչ նույնիսկ խթանա էլի ավելացնելու մեղվանոցից։ Միջինը կարող եմ ասել 600-700 կիլո, այդ 700 կիլոն դեռ արդեն հանապազորդի հացի հարցելուցում։ Եթե այսպես ասած հաջողությունը տա, նախախնամությունն էս լինի, որ շատ մեծացնեմ, այդ դեպքում կստեղծեմ նաև այդ անհատ ձեռներեցի կամ ՍՊ-ը, որը կարա նաև համագործակցի այդ մեծ խանութների հետ, մեղրս նաև այդ ձև շուկա հանելու։ Գյուղական համայնքում մեկի հաջողությունը ոգևորում է մյուսներին։ 21-ամյա Անդրանիկը միտք չունի լքելու հարազատ Ենոքավան գյուղը, ինչպես դա արել են շատ երիտասարդներ։ Նա որոշել է մասնագիտանալ մեղվաբուծության մեջ, դարձնել այն եկամտի կայուն աղբյուր և առաջին իսկ հնարավորության դեպքում նորոգել տունը։ Ունեի երկու մեղվաընտանիք, սարքել եմ այդ երկու մեղվաընտանիքով 8 հատ, որ շատ սիրում եմ և զբաղվում եմ, ուզում եմ ավելի զարգացնեմ, որ իմ ընտանիքը միայն պահեմ մեղվապահությունով։ Տոհմական մեղվապահը վստահեցնում է, որ մեղվի հետ աշխատանքը յուրահատուկ բնավորություն առանձնակի սեր է պահանջում։ Մեղվաբուծությանը հնարավոր չէ վերաբերվել որպես պարզ անասնապահության մի տեսակի։ Այդ պատճառով էլ կլոր սեղան կազմակերպությունը օժանդակում է նաև այն մեղվապահներին, ովքեր ցանկանում են ընդլայնել իրենց տնտեսությունը։ Մենք սկզբում մեղուներ ունեինք, ու ես շատ էի սիրում դրանցով զբաղվել։ Հետո լսեցի կլոր սեղան հիմնադրամի մասին, բայց ես ընդգրկված չէի։ Մի անգամ Սովյանը գյուղում էր, ես մոտիկաց հերան խնդրեցի, որ ինձ էլ ընդգրկի, որտեղ ինչ որ ես գիտեի արդեն հնացած էր, իմ գրականությունն էլ էր հին։ Պարոն Սովյան ուրախությամբ ինձ ընդգրկեց, դա շատ գոհ եմ, աջակցեց բավականին գործիքներով, մի մեղվաընտանիք նվիրեցին, ես դա ավելի զարգացրեցի, շատացրեցի, հետո կապը կա միշտ էլ։ Ես զանգում եմ, իրանից խորհուրդներ եմ հարցնում, ինքը խորհուրդներ ա տալիս ինձ, ես շատ գոհ եմ։ Հիմա ունեմ 10 մեղվապետակ, ինձ օգնում են ամուսինս, տղաս, հարսոս, ու որոշել ենք ընտանեկան բիզնես սարքենք, դրանով զբաղվենք։ Լինում ա տարի, որ միջև 40 կիլո մի մեղվաընտանիք տալիս ա, դա լավագույն դեպքն ա։ Իսկ ասենք փոքր ընտանիքները կամ տարին բարի նպաստ չի, 10-ից միջև 20, դա նորմալ ա մեզ համար։ Մեղվից ստացած բերքը առաջին հերթին օգտագործում ենք երեխաների համար սնունդ, որովհետև էկոլոգիապես մաքուր ա, ինչ պետք ա առնենք, որ մեղվից մաքուրը լինի կամ սննդով լինի։ Մնացած ինչեր, որ մնում ա, վաճառում ենք, գնում ենք կենցաղային մանել, հացը, օրինակ ալյուրը հիմնականում, շաքարավազա, լվացքի փոշիա, մակարոն եղենա։ Կանանց ներգրավվածությունը ծրագրում առանձնակի է կարևորվել։ Գործազրկության ցուցանիշը կանանց շրջանում ավելի բարձր է։ Բացի այդ, փոքր մեղվանոցի խնամքը ֆիզիկական մեծ ջանքեր չի պահանջում։ Փոխարենը հաճելի զբաղմունք է ու կենցաղային որոշ հարցեր հոգալու հնարավորություն։ Դիտավանում բնակվող Տիկին Անժելան, օրինակ, 2 տարի առաջ հաջող մեղվաբերքի շնորհիվ կարողացել է կենցաղը կարգավորել ու լվացքին նոր մեքենա գնել։ Մայրաքաղաքից հեռու սահմանամերձ գյուղում ապրող գործազուրկ ընտանիքների համար կենցաղային տեխնիկան հաճախ մեծ շռայլություն է։ Դիտավանցի Սվետա Գաբրիելյանը կենսական կարիքները հոգում է արտերկրում բնակվող տղայի օգնությամբ։ Իսկ մեղվապահությունը նրա համար անփոխարինելի միջոց է հաղթահարելու միայնակությունն ու կենսաթոշակային տարիքի անգործությունը։ Կարող է բերքլի, լիվոչ, այդքան ինձական չի, այդքան իմ զբաղմունքն է ական, ինչքան գլի նրա տերն եմ ու շատ սիրում եմ, շատ, եթե հոգնում եմ, եթե կարիք եմ ունում հանգստի գալիս եմ նստում, իրենց աշխատանքը դիտում եմ և շատ լավ հանգստացնում ա ինձ։ Տավուշի մարզի փոքր ու քաղաքից կտրված գյուղերում գործազրկության ու համայնքային կյանքի կազմակերպման խնդիրը առավել բարդ է։ Գյուղերից շատերը չունեն համայնքային կենտրոններ, բարեկարգ ճանապարհներ։ Աճարկուտ գյուղը, օրինակ, խորհրդային ժամանակներում կառուցվել է որպես բանվորական ավան,
Եվ գյուղատնտեսական նշանակության հողեր ու այգիներ չունի։ Անչափահաս երեխաների խնամքը միայնակ հոգացող Կարինե Խեմչյանի համար մեղվաբուծական ծրագիրը իսկական փրկություն է եղել։ Այն ժամանակ 4 անչափահաս երեխա ունեի ու աշխատանք չունեի։ Ես դրա համար աշխատում եմ ընդգրկվեմ այս ծրագրի մեջ, գոնե այդ մի հատ մեղուն իմ երեխեքին եկամուտի ինչ որ մի աղբյուր ուներ, որ ես կարողանայի ինչ որ մի ձևով մի աշխատանք։ Ես ունեմ հիմա 10 փեթակ, բանջարեղենը, մեր կարտոշկեն, մեր ամեն ինչը փոխանակումներով վերցնում ենք մեղրով։ Գյուղերում ամեն ինչ էլ փոխանակվում է, իրանք այն չունեն, մենք էլ ասենք բարելահող բան չունենք, մենք էլ ենք վերցնում։ Ես իսկական մեղվապահ չեմ, իսկական մասնագետ չեմ, ընդամենը մի քանի տարի է, որ զբաղվում եմ, բայց ինձանից տարիքով մեծերը գալիս, ինձանից հարցնում են, որ սենց է ինչ կարելի անել, գազ մեր մեղվանոց մի հատ տեսնես ինչ վիճակ է մեր մեղուների մոտ, ես սենց իրանց օգնում եմ, ու ես անգամ ինձ լավ եմ զգում, կարելի ասել, որ ես ինչ-որ մեկին կարողանում եմ ինչ-որ մի ձևով օգնած լինեմ։ Մեր նպատակն էր այս ծրագրի շրջանակներում ստեղծել եկեղեցական համայնք, որը որ արդեն հետագայում ինքնուրույն պետք է զբաղվի իր խնդիրներով և նաև փորձի օգնական լինել մեկը մյուսին, որովհետև ծրագիրը նախ մտածված էր այնպիսին, որ եթե մեկը ունենում է մեղվապետակներ, ինքը նաև հետագայում այն ավելացնում է և իր ավելացած պետակներից հատկացնում է նրան, ով չունի։ Նպատակը դա էր, որ մեկը մյուսին օգնեն։ Փոխօգնությունն ու համայնքային կյանքի զարգացումը ծրագրի առանցքային խնդիրներից է։ ծրագրի հեղինակների ու կազմակերպիչների համոզմամբ, պարզապես մի քանի տնտեսություն հիմնելով, հնարավոր չէ համայնքային լիարժեք կյանք ձևավորել։ Բացի այդ էլ, նյութապես հնարավոր չէ մեղվապետակներ բաժանել մարզի բոլոր ընտանիքներին։ Ծրագրի էությունը ինչու՞ն է կանոն, ոչ միայն ասենք իրենք սովորում են, իրենք ասենք շահույթ են ստանում, այլ նաև հիմա նպատակ ենք դրել, որպեսզի մեր այդ շահառուների միջոցով ինչ որ ձևի համայնքին արդեն իրենք օգնեն, ասենք դպրոցին, մանկապարտեզին։